սպասում էստեղ, բերման է ենթարկել ինչ-որ մարդկանց։ Ինչպես գիտեք, առավոտ շուտ արդեն սոթ ցանցերում տեղեկություն կար, որ 7-15 մտել էին ՀԿ-ի դասական կազմակերպության ղեկավար Գենրիխ Դանելյանի տունը և նրան անհայտ ուղղությամբ բերել էին։ Դե հասկանալ էր, ծերագիրը շատ պարզ էր այսօրվա իշխանություններին բնորոշ, ես փորձեցի ճշտել, հասկանալ և ինձ հայտնի դարձավ, որ Գենրիխին տեղափոխել են Գյումրու Կումայրի բաժին։ Փորձեցին ճշտել, ասացին, որ նրան բերել են կասկածանքով 1-2 օր առաջ Գյումրիում տեղի ունեցած տարես մարդկանց հետ սկրտուրկի պատճառով, հիմա փորձում ենք հասկանալ ինչ է կատարվում։ Այս պահին նաև իմ ունեցած տեղեկություններով մի քանի րոպեից կմոտենա նաև փաստաբանը, բայց այստեղ ես ուզում եմ մի շատ կարևոր բան նշել։ Նյութը տարածվելուց անմիջապես հետո, երբ դեռևս չկար որևէ կալանավորված, չկար կասկածյալ, այսինքն ընդամենը նյութեր էր նախապատրաստում, արդեն իշխանական աղբյուրները, այդ թվում նաև Շիրակի մարզում գործող պաշտոնյաները սկսեցին միանգամից տարածել, որ սա հանրապետականների և դաշնակցականների ձեռքի գործն է, սա իր հերթին արդեն խոսում է մարդկանց անմեղության կանխավարկածի մասին, և առաջի հերթին սա խոսում է այն մասին, որ կոնկրետ փորձել են սադրել և սադրանքի արդյունքում մարդկանց վրա գործ կարել և հասարակությանը ցույց տալ, որ ընդդիմությունը իրեն շատ վատ է պահում։ Մենք շատ լավ գիտենք, որ նույն օրը հենց Շիրակի մարզպետ Նազելի Պալասարյան եղբայր թագավորության փոռումում տեղի ունեցավ սադրանքներ, և ես միանշանակ կարող եմ ասել, որ նույն սադրանքները շարունակվել է այստեղ։ Իհարկե ես չեմ արդարացնում որևէ ծեզ, որևէ բռնություն, բայց փորձենք նաև մյուս կողմից նայել, որ այս ընթացքում իշխանությունը իր արբանյակներով, իր գործակալներով ամեն ինչ արեց, որպեսզի ընդդիմադիր գործիչներին փորձի հունից հանել, և ցավալի է, որ այսպիսի իրավիճակ ստեղծվեց։ Բացի հանրապետական կուսակցության ներկայացուցիչից ավելի մարդիկ կան, որոնց այս պահին իմ ունեցած ձևյալներով 4 հոգի են, որից մեկին մի քիչ առաջ տեղափոխեցին քնչական վարչություն, ես անձամբ միայն Գենրիխին եմ ճանաչում, հիմա փորձում ենք նաև հասկանալ էլ ովքեր կան։ Ինչ քանի ժամ է հենց ինքը այստեղ ուղղակի բերման ենթարկման փաստաթղթերն են լրացնում, այսինքն մաքսիմում 3 ժամ կարող են այստեղ պահել, որից հետո պետք է տեղափոխեն կամ նաև այդ ընթացքում պետք է տեղափոխեն քնչական վարչություն, մեկին տեղափոխել են արդեն, հիմա սպասում ենք նաև հաջորդներին, տեսնենք ովքեր են։